Харин тэн мөдөсөл майра мути Даштум янме Зарученер тиру Умяй верчере Видавор хови Бошуме ин ворде Атераз ме гену Харамати меч Ми патан ин зимбор Каротов Намакер гру Наишумер Туна хайрени Сварац Айот вернеру Про то, как ты покидаешь родной край навсегда. Говорит, что как будто сон. Если это сон, в одно мгновение стал соном. Когда слишком больно, просто молчу. Не знаю, может это из-за того, что увидел, почувствовал, через что прошли мы со своими ребятами, моими боевыми товарищами, не знаю. Ես չեմ պատկերացնում, որ հոգեբանը կարա ինձ օգնի, որ ես ինչ-որ բան մոռանամ, որովհետև այդ պետք է մոռանալ, որ լավ ճամփ է։ Ես ուղղակի պետք է հասկանամ, որ իմ զգացմունք զգամ էլի, թողնեն հանգիստ զգամ են, ինչ-որ եղել է։ Ես որոշել էի բանակում էի, որոշել որ հենց բանակն ավարտեմ, պիտի գնամ ակուստիկ գիտար առնեմ, արդեն լավ գնի, հինս էլ նվերտամ, դեն ես ստացվեց հինս նվերտվի, ճիշտ է, թուրքերին գնաց, բայց հիմա ինչ էտ ունենք, իսկ ես գնելն էլ ընդեղ ստացացի չէ, պրծնեմ պիտի գնամ առնեմ, կարպ չին, ասի որ սաղ մնանք, պիտի գնանք առնենք, հետ տեղեք հետ էի որոշել, այդ տեղեքի կեսել չկան։ Իմը մնաց պոլկում, կապճորկի շկաֆի վերև է դրած, զամակով պակաց, կրիշները զամակի ձերը, այդ գիտարը չկա։ Ես ակուստիկի վրա չիլնի տենց, սիրուն չիլնի, ակուստիկի վրա ձենը շատ ահնչունի, հնչունի։